Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես պատասխանեմ, որ հստակ շատ դժգոհ եմ այսօրվա դատական իշխանից, որովհետև մենք երկու միջնորդություն ենք ներկայացնել, որից մեկը վերաբերում էր ապացույցների թույլատրելիությանը, և երկրորդը խափանման միջոցի պայմանի, կամ ընդհանրապես ես նույնիսկ միջնորդել եմ ամբողջությամբ խափանման միջոցը վերացնելու հետ կապված, և երկուսն էլ մերժվեց։ Այս իմաստով այո, համաձայն չենք և գտնում ենք, որ այդտեղ որոշակի առումով բան կա, հա, չպահպանվեց իրավունքի ամբողջությունը, որ մենք գիտենք, և կամ առնվազն ակնկալում ենք։ Այս առումով համաձայն չենք։ Շնորհակալ եմ։